Je vous remercie, chers collègues. La parole est maintenant à M. Roger Karoutchi pour le groupe UMP. Monsieur le Président, Monsieur le Ministre, mes chers collègues, D'abord, franchement, il y a un débat qui est un faux débat. Sur ես նախկինում աշակերտն էի պատմության ոլորտում, Թուրքիայի պատմության մեծ հայտնի մարդու Ռոբերտ Մանտրանի աշակերտն էի, շատ երկար նրա հետ աշխատել, բայց ինչպես դուք կարող եք պատմաբաններին առաջարկել որակել, որպեսզի նրանք ստանձնեն այդ պատասխանատվությունը ընտրություններ անելու քաղաքական գործիչների պատասխանատվությունը. Այսինքն, քաղաքական պատասխանատունները վախենում են իրենք իրենց ընտրությունը անել և ասում են, որ ոչ թե մենք այլ պատմաբանները պետք է անեն, ես խնդրում եմ, որ դուք վերանայեք, վերընթերցեք մեր 19-րդ դարի, 20-րդ դարի պատմաբանների, նրանք նույնպես բոլորը շատ բաժանված են, բոլոր այն տեսանք են մեր նացիստական դրսևորումների, իրականությունները առաջին համաշխարհայինի, երկրորդ համաշխարհայինի, այսինքն պետք է թողնել պատմաբաններին, որ նրանք աշխատեն, մտածեն, քննարկեն, խորացնեն ուսումնասիրությունը, բայց չպետք է ասել պատմաբաններին, որ դուք եք, որ պետք է սահմանեք և վերցնեք, ստանձնեք այդ պատասխանատվությունը, որը պետություններին է, այսինքն պատմական դպրոցները և պատմաբանները չեն, որոնք շատ հաճախ նաև հակառակ են մեկը մյուսի հետ և հակասում են, համաձայն չեն և իրենք այդ դեպքում ձեզ կասեն, քանի որ դպրոցները նույնպես համաձայնության չեն գալիս, այդ դեպքում մեզ կասեն, որ մենք էլ չենք կարող համաձայնության գալ, իրենք մեզ ներկայացնում են փաստերը, մենք պետք է որոշենք, դուք այստեղ գտնում եք որպես պրեզիդանտ naturellement c'est au parlement de chacun des parlamentnaires են ազգային ժողովներն են յուրաքանչյուր երկրների որոնք հիմնվելով իրենց ընտրությունների վրա թե ինչպիսին են որոշումները օրինակ ֆրանսիայի պարլամենտը քվեարկեց ոչ թե այսօր այլ քվեարկեց մոտավորապես 20 տարի առաջ առաջի տեքստի համար, 10 տարի առաջ երկրորդ տեքստի համար, երկու ցեղասպանությունների, առաջինը Շոան և երկրորդը Հայոց ցեղասպանությունը, և ինչպես, ինչու դա այդպես եղավ, բայց երկուսը նույն ձևով չեն պատժվում, առաջինը պատժվում է քրեական ձևով, եթե դուք այն ժխտում եք, քննադատում եք, իսկ երկրորդը ներկապահում ոչ, ես կուզենայի իմանալ, որտեղ է այդ հավասարությունը, որտեղ է հավասարությունը, եթե դուք ճանաչել եք երկուսն էլ, այդ դեպքում պետք է, որ երկուսն էլ նույն ձևով վերաբերվեն, և պետք է, որ իրահարկե երկուսն էլ նույն ձևով վերաբերվեն, այդ դեպքում իմաստ չեր լինի, և եթե ցեղասպանությունները ճանաչվել են, դուք ինչ-որ երարխիա աստիճանակարգ եք ստեղծում, մեկը, որը քրեականորեն պատժվում է, մյուսը ոչ, այս դեպքում այստեղ կա ինչ-որ մի ոչ նորմալ իրավիճակ, և ես ոչ մեկին չեի ընդհատում, խնդրում եմ, ես այն ինչ-որ ասում եմ,
ou bien il fallait pas voter à l'époque la reconnaissance des génocides. Այդ ժամանակ ճանաչումը կամ եթե Sincèrement, j'entends bien. Est-ce qu'il faut des mémoriels? Մասնագետեմ եւ ես չեմ մոռանում որ երբ որ Եվրոպայում եւ հարեմության Եվրոպայում Ֆրանսիայում մենք մենք այստեղից տարհանում էինք ոչ քրիստոնյաներին Թուրքիան էր ընդունում նրանց ես ընդունում եմ որ եղել է մի կայսրություն որ ավելի հանդուրժող է եղել քան մեր արևմտյան Եվրոպայի երկրները բայց ես հիմա ուզում եմ ասեմ ներկա կառավարությանը Թուրքիայի որ ամբողջ պատմությունը Ֆրանսիայի պատմությունը ամբողջ երկրների պատմությունները չեն կարող միայն լինել հաղթանակող եւ ինչ որ մի պահի ինչ որ մի ժամանակ լինում են խնդիրներ լինում են ինչ որ բծեր որ պետք է ճանաչել, որպեսզի կարողանանք առաջ գնալ։ Եւ երբ որ Ժակ Շիրակ 95 թվականին այն հայտարարություն արեց, նա դա արեց հենց բոլոր խմբակցությունների անունից եւ ֆրանսիացիների անուններից։ Եվ մենք այն ինչ որ անում ենք, մենք բոլորի պատվի հիմա վրա ենք անում։ Երբ որ Թուրքիայի կառավարությունը որոշեց վերանայել այդ փաստաթղթերը, քննարկել Հայաստանի հետ, դա հենց իր պատվից էր բխում։ Եվ հիմա ներկայումս ինձ թվում է, որ չպետք է կանգնեցնել, այլ ընդամենը պետք է ասել, որ նրանք, ովքեր ծագումով Հայաստանից են կամ հայ նախնիներից են, նրանք, ովքեր Ֆրանսիայում են, ինձ թվում է, նրանք նույն իրավունքը պետք է ունենան պաշտպանության, ինչ որ հրեական համայնքը, որը ապրում է Ֆրանսիայում, քանի որ ինչու Ադանայի ջարդերը ձերկացնող նույնը չեն, ինչ որ այլ ջարդերը, որոնք եղել, ինձ թվում է ջարդերը նույնն է եւ դժողները նույնն են, զոհերը նույնն են եւ նրանք բոլորը նույն պատվի կարիքը ունեն։ Merci, monsieur Carucci. Շնորհակալություն, պարոն Carucci.